Չէ, դու ի՞նչ օգնության։ Ես գիտեմ ինչ եմ ասում։ Դուք ով եք, որ ինձ ասեք, ես ի՞նչ անեմ։ Ես եմ ծնողը, սա էլ իմ երեխան է, ինչ կուզեմ կանեմ։ Մենք օրինակ շուն ունենք, շուն ենք պահում ու ասում են, դե գիտեք, դա պատասխանատվություն է շունենալը, հա, որ ունենանք, որ բայց երեխան, հա, երեխան, ո՞նց շուտ ունեցի, բան, բայց պատրաստ ենք մենք այդ երեխային։ Հայաստանյան ընտանիքներում դրական ծնողավարության վերաբերյալ խորհուրդներն ու արտաքին որևէ միջամտություն հաճախ դիմադրության է հանդիպում, սակայն միտումները վերջին տարիներին զգալիորեն փոխվում են, ասում է ծնողի դպրոց ծնողավարման կրթական և հոգեբանական աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավար հոգեբան Աննա Վելիցյանը։ 2022 թվականի հոկտեմբերից ծնողի դպրոց հասարակական կազմակերպ և ՅՈՒՆԻՍԵՖ-ի համագործակցությամբ գործում է ծնողավարմանը վերաբերող առցանց ուսուցման առաջին հայալեզու հարթակը Parent-AM-ը։ Տեսադասեր, խմբային հանդիպումներ, տնային աշխատանքներ այն մասին, թե ինչպես լինել ավելի հանդուրժող, համբերատար և գիտակից ծնող։ 15 տարի առաջ երեխաներին բերում էին հոգեբանի մոտ թաքուն, երբ ուզում էր անուն ազգանուն գրանցել, ծնողները մերժում էին եւ չէին ասում անուն ազգանուն, եւ դա իրոք հազվադեպ էր, երբ բանն արդեն բանից անցել էր եւ կլինիկական հետևանքներ էր տվել երեխայի վրա, կամ կար, բայց իրենք դա թաքցնում էին։ Այսօր դա մեծագույն երջանկություն է հոգեբանական համայնքի համար, հոգեբանների համայնքի համար, որ հանգիստ կարելի է խոսել նրանից, որ ես որպես ծնող հարցեր ունեմ, ես չգիտեմ ոնց արձագանքեմ։ Տեսադասերի բովանդակությունը բազմազան է, ինչպես եւ ինչու խրախուսել երեխային, ինչպես հասնել կարգապահության, որն է պատժի այլ ընտրանքը եւ այլն։ Մասնագետի խոսքով Հայաստանում ծնողավարության գլխավոր խնդիրներից մեկը ծնողների բացարձակ վերահսկողության հասնելու ձգտումն է։ Ծնողն ուզում է ինչ ասի, երեխան լսի։ Չի կարող երեխան ռոբոտի նման ենթարկվել։ Ում է պետք այդ երեխան։ Եթե ինքը այսօր ինձ է ենթարկվում ամեն ինչում, վաղը դասարանցին իրեն ինչ ասի կենթարկվի, աշխատավարումով ինչ ասի կենթարկվի, իշ կողակիցով ինչ ասի կենթարկվի եւ այլ։ Վերահսկողության ձգտումը երբեմն վերածվում է բռնության։ Հայաստանում երեխաների նկատմամբ բռնության աշխարհագրությունն այսպիսին է։ Ամենախաղաղ հանգիստ ծնողները հիմնականում Սյունիք, Վայոց ձորից են։ Այնտեղ եւ պապաներն են շատ հանգիստ, եւ մամաներն են շատ հանգիստ։ Ավելի հանգիստ, այսպես բնական մոտեցումներ են ծնողավարության մեջ օգտագործվում, եւ այնտեղ է Սյունիքում օրինակ պապաները ավելի ակտիվ են, ավելի ներգրաված են ընտանիքի մեջ եւ ավելի կիսում են դերերը։ Գեղարքունիք եւ Շիրակ մարզերը ցավոք սրտի պատկերը այնտեղ գնալով ավելի վատանում է։ Այնտեղ գտնում եմ, որ դե ծեծը նորմալ է, պետք է երեխային մեկ-մեկ էլ ծեծել, մեզ էլ են ծեծել, այ ինչից որ խոսում էինք, հա, ու այդպես էլ կգնա առաջ եւ ընդհանրապես մոտ չեն գալիս ծնողավարական որևէ ծրագրերին։ Տվյալները Հայաստանի Հանրապետության ազգային վիճակագրության ծառայության 2015 թվականի վերջին հետազոտությունից են։ Համաձայն դրա, Հայաստանում 1-ից 14 տարեկան 10 երեխաներից 7-ը հետազոտությանը նախորդող 30 օրերի ընթացքում ենթարկվել էր հոգեբանական կամ ֆիզիկական որևէ պատժի։ Բռնի մեթոդները գրեթե հավասարապես կիրառվել են թե աղջիկների, թե տղաների նկատմամբ, 67 և 71% համապատասխանաբար։ 1 և 2 տարեկան երեխաների գրեթե կեսի նկատմամբ կիրառվել է դաստիարակության որևէ բռնի մեթոդ։ Դաստիարակության բռնի մեթոդները գրեթե նույն կերպով տարածված են քաղաքային և գյուղական բնակավայրերի երեխաների շրջանում, 68 և 71% համապատասխանաբար։ Հնարավորինս մեծ աշխարհագրական ընդգրկում ունենալու համար կայքի նյութերին հասանելիություն ստանալու հնարավորինս մատչելի տարբերակ է ընտրվել։ Անհրաժեշտ է միայն մուտքագրել հեռախոսահամարը։ Աննա Վելիցյանը կարևորում է մարզաբնակ ծնողների ակտիվ մասնակցությունը։ Մասնակիցների 60%-ը մարզերից են, 40%-ը Երևանից։ Նրա խոսքով մեկ այլ ուրախալի փաստ է հայրիկների ակտիվ մասնակցությունը։ Ծանրաբեռնվածություն, ընտանեկան ֆինանսական հիմնական հոգսը տղամարդունն է։ Բայց երբ որ դու տեսնում ես, որ դա արդյունք չի տալիս, այսինքն միայն մայրը չի կարող զբաղվել դրանով, արդեն գալիս է այդ ժամանակ, որ պետք է այդ իրականությանը հաշտվես։ Այսինքն ես որպես ծնող մշտապես նայել եմ, ես ինչ փուլի մեջ եմ գտնվում։ Հիմա ես օրինակ նայում եմ, որ բավական հետաքրքիր մեծ լավ ձեռքբերումներ ունեմ, նաև այդ թվում կապված ծնողավարման դասընթացների հետ։ ՅՈՒՆԻՍԵՖ-ի անչափահասների արդարադատության ծրագրի համակարգող Վիկտորիա Օհանյանը ընդգծում է, որ ճգնաժամային իրավիճակներում երեխաների վարքագծին ավելի մեծ ուշադրություն է պետք դարձնել։ Նախ ես ինքս որպես 3 երեխաների մայր անթափ տեսնում եմ, որ երբ սթրեսային իրավիճակը սրվում է, որևէ արտակարգ իրողություններ են տեղի ունենում, երեխաների վարքը միանգամից փոխվում է ու դու զգում ես տագնապ, դու զգում ես անորոշություն։ Ընդունելով առողջ ծնողավարության ընդհանուր կանոնները, Աննա Վելիցյանը ընդգծում է անհատական առանձնահատկությունները չանտեսելու կարևորությունը։ Հոգեբանությունը եւ ծնողավարությունը ճշգրիտ գիտության վերածելու փորձն է հաճախ, որ մարդկանց ներկայացնում է, բայց կարող չի կարողանում այդպես ծերակերպել։
Սովետական տարիներին խանութում կար երկու տեսակ օրինակ, երշիկ, երեք տեսակ հագուստ եւ չորս տեսակ խաղալիք եւ բոլորը համահավասարեցված էին, հա, բոլոր աշակերտները ունեին նույն տեսքը, անցնում էին նույն բանը, ուտում էին նույնը, հագնում էին նույնը եւ այլն։ Հիմա երբ կա այլ ընտրանքը, երբ մենք ունենք 20 տեսակ երշիկի ընտրություն, նույնիսկ ունենք 20 տեսակ ծնողավարական մոտեցումների ընտրություն, ինչու դրանից հրաժարվել։